գիտես ասա ով է։ Ես քեզ ուղություն կտամ։ Գնա դերոյին ասա, որ ես ստեղ եմ։ Ու ասա, որ էլ իմ մասին ոչ մի բան չճշտեն։ Հետո գնա Վահեի մոտ, ինքն է գործով քննիչը, ինքը ամեն ինչ գիտի։ Չէ, եթե իմանար, արդեն ինչ-որ մեկը ձերբակալված կլիներ, գործ հարուցվելա, գործը փակված կլիներ։ Այդ հարցերդ իրան կտաս։ Կարող է ինչ-որ մեկին թաքցնում ա, կարող է հարազատ մարդ ա, կարող է չի ուզում գործին ընթացք տա։ Այսինքն։ Ես էլ ոչ մի բան չեմ ասի, եթե ամեն ինչ ճիշտ անես, ես էլ չեմ գա։ Գնա անի, գնանես, որովհետև ես ամեն ինչի սիրտը սխառնում ա, ես չգիտեմ իրականում քեզ ինչ ասեմ ու չեմ ուզում Վահեիկի մոտ արտահայտվեմ, հասկացար ինձ?
ես քեզ ուզում եմ զգուշացնեմ, որ Մաշա իր հեռը խոսմիացրել է ու արդեն կարաս իրեն զանգես։ Միաց, մի րոպե սպասի։ Ինչ ես մի անգամից ասելիքը դասում։ Ինչի չես սպասում, հարցը ստամ, խոսամ, նոր պատասխանես։ Լսի, ես գիտեմ, որ դու ամեն անգամին զանգելուց նի արդեն անում ես, տրամադրվում ես։ Ուղղակի ուզում ես զգուշացնել, որ Մաշա արդեն հեռախոս միացրել է ու դու կարաս կապի մեջ լինես Մաշի հետ։ Իսկ մտքովը չի անցնում, որ կարողա այս անգամ քեզ եմ զանգել։ Հա՞։ Նան է։ Չես լսում ինձ։ Ես լսում եմ, ուղղակի չեմ հասկանում ինչ ես ասում։ Ուզում եմ ասեմ, որ այս անգամ քեզ եմ զանգել, նան է, ոչ թե Մաշին։ Հիմա քեզ հարց եմ տալիս։ Ուզում եմ պատասխանես, բայց ճանճատես հեռախոսը։ Էդ իմ համար շատ կարևոր է։ Դու էլ ուղի խոսացող աղջիկ ես, չէ՞։ Ասա, որ ամեն ինչ հասկանամ, որովհետև ոչ մեկ ոչ մի բան չի ասում, շատ եմ փորձել, շատ եմ խոսացել, գոնե դու ասա։ Այսինքն։ Ինչ են ինձ բոլորը խաբում, նան է։ Ինչի։ Դրո ես քեզ խնդրել էի, որ ես թեման էլ չբացես, չէ՞։ Ինչ ես ուզում ինձնից։ Այդ թեման փակ է։ Հանգիստ եղի, ես անցած գնացած օրերից ոչ մի բան չեմ քննարկելու, չեմ խոսալու։ Ինչ որ եղել, եղել է։ Իմ ասածը ուրիշ բանի մասին է։ Ուզում եմ պատասխանես։ Ոնց կարա մի հոգու կողքը այսքան սուտ լինի։ Ոնց կարա բոլորը մի հոգու խափեն։ Կարող է այդ մի հոգու մեջ է խնդիրը, կարող է իմ մեջ է խնդիրը, որ ինձ խափում են, նան է։ Դրա համար ուզում եմ իմանամ։ Մեկը պետք է լինի, չէ՞, որ ինձ ճշմարտությունը ասի։ Մի հոգի գոնե ինձ պետք է ասի, չէ՞, ինչի են ինձ խափում։ Որ ես հասկանամ։ Ասա, նան է, ասա, որ ուզում եմ լսեմ ճշմարտությունը։ Շատ եմ ուզում հասկանամ ամեն ինչ, ուզում եմ պարզեմ, դա իմ համար շատ կարևոր է, գոնե դու ասա։ Ասա, որ իմանամ։ Ես չեմ կարա ես ոչ մեկի հետ էլ քննարկեմ։ Շատ եմ փորձել, բայց մեկը քուրս է, մեկը ընկերս է, իրանք դες բան չեն ասի, որ ինձ ցավացնեն։ Չեն համարձակվի ինձ ճշմարտությունը ասեն, իսկ դու ինձ կարաս։ Դու գոնե արդեն պետքա թքած ունենաս ինձ վրա։ Թքած պետքա ունենաս մեր անցած օրերի վրա, գոնե դու ասա։ Գոնե դու համարձակություն ունեցի ինձ ասա, որ ես հասկանամ ամեն ինչ։ Հա, նան է, չես ասելու ինձ։ Շատ եմ սպասելու։ Ես չունեմ այդ հարցի պատասխանը։ Լավ։ Ուրիշ հարց տամ։ Դու, նան է, դու ինչի համար ես խաբել ինձ։ Ստացվել է։ Ես դրա համար 1000 անգամ ներողություն եմ խնդրել, ինչի ես նորից սկսում։ Ուզում ես ասես, որ ուրիշների մոտ էլ է այդպես ստացվել։ Բայց ինչի ինձ, նան է, ինչի ինձ։ Ես այդ հարցի պատասխանն եմ անընդհատ ուզում ստանամ, անընդհատ ուզում եմ մտածեմ, այդ հարցի պատասխանը գտնեմ, չեմ կարում գտնեմ։ Ինչի համար ես ինձ խաբել, ինչի համար են ինձ խաբում բոլորը։ Դրո, հա, կներես, ես քեզ խաբել եմ, տենց ստացվել է, ես մյուսների հետ ընդհանրապես գործ չունեմ, ես չեմ կարող ասեմ իրանք ինչի են քեզ խաբել, բայց խնդրում եմ, հերիքա, ինձ հանգիստ թող արդեն, ես էլ չեմ կարողանում այդ հարցերին պատասխանեմ։ Լավ, իսկ ճշտեցիր քեզ ով ա ծաղիկները ուղարկել։ Հիմա էլ էդ։ Չէ, ուղղակի պահի տակ հիշեցի, ասեցի հարցնեմ։ Հա, ճշտել եմ, կներես, թյուրիմացություն ա եղել, քեզ պիտի չզանգեի։ Ահա, պաստորեն սխալմունք ա եղել, քեզ չէին ուղարկել ծաղիկները։ Չէ, նենց չի սխալվել էին, առաքումը ճիշտ հասցեով էլ ուղարկել են։ Դե շատ լավ ա, ուրախ եմ քո համար։ Ուրախ եմ, որ ամեն ինչ ճիշտ ես կարում դասավորես, կյանքդ շարունակում ես, նույնիսկ պատրաստվում ես ամուսնանաս։ Ու քեզ չեն խափում ամենակարևորը, նանեկ ասես, ես էլ իմանամ ձևերը։ Դրո, հերիքա։ Լավ բան եմ ասում, վատ բան չեմ ասում, ասում եմ, որ շատ ուրախ եմ քո համար, նանա։ Զանգել ես, ոգևոր ես։ Չէ, զանգել եմ, որ ուղղակի քեզ մի հարց տամ։ Ուղղակի ուզում եմ հասկանամ, ոնց ա ստացվում, որ մտածում ես, որ մեր բաժանումից հետո քո հանդեպ ինչ-որ բան եմ անելու, քո հանդեպ սխալ քայլ եմ անելու։ Լավ, ուրիշ բան հարցնեմ, ինչի համար էիր մտածել, որ ես եմ քեզ ծաղիկներ ուղարկել։ Մենք իրար հետ արդեն որոշել ենք, որ մեզնից յուրաքանչյուրը ապրելու է իր սեփական կյանքով, չէ՞։ Որոշել ենք, չէ՞։ Դու ես որոշել։ Մենք երկուսով եկել ենք ընդհանուր հայտարարի։ Ես գնացել եմ ու դու չես փորձել ինձ հետ պահել։
Հիմա ինչի ես զանգելու խառը բաներ խոսում։ Դու ես այդ ամեն ինչը արել, դու ես ինձ խաբել, Նանե։ Այն օրը դու ես ինձ խաբել, դրանից է ամեն ինչ սկսվել։ Դրո, ինչ չես հասկանում, որ ամեն անգամ քո ինձ զանգելը շատ ցավոտ է իմ համար։ Ախր, ոչ բացատրեմ, մենք շատ վախուց կորցրել ենք իրար լսելու ու հասկանալու այդ հատկությունը։ Ախր, արի այդ նույն ծաղիկի օրինակով էլի բերեմ։ Տես, ինձ ծաղիկ են ուղարկել ու ես հիմա քեզ բան ասեցի, բացատրեցի, բայց միևնույնն է, դու իմ ամեն ասացի մեջ ինչ-որ վատ բան ես փնտրում կամ կասկածում ես, մի խոսքով չես վստահում ինձ։ Ես ինձ վատ չեմ զգում դրանից, ես չեմ նեղվում դրանից։ Ես արդեն համակերպվել եմ։ Ուղղակի եւս մի անգամ համոզվում եմ, որ մենք իրար հետ էլ ընդհանրապես ճանապարհ չունենք անցնելու ու իմ ամուսնանալու այդ միակ ելքն է այս դեպքում։ Բայց մի լոպե։ Ես այսօր պարտադիր քեզ պետք է տեսնեմ, որովհետև ուզում եմ աչքերիդ նայելով քեզ ասեմ, այն ինչ ուզում եմ ասեմ։ Ու քեզ կարևոր բան ունեմ փոխանցելու։ Այդ չի քննարկվում, կամ դու ես գալիս, կամ ես, որոշի։ Ես այստեղից չեմ գնա, մինչև հարցիս պատասխանները չստանամ։ Դու ինձ պետք է ասես, ով է Արմինը ինձ սպանել։ Դու քննի չես ու պիտի արդեն բացահայտած լինեիր։ Չես ասում, նշանակում է ինչ-որ մեկին թաքցնում ես, պաշտպանում ես ինչ-որ մեկին։ Ու ուշադիր լսի, ինչ եմ ասում, եթե ես քեզ դա ասում եմ, նշանակում է ինչ-որ բան գիտեմ, որ ես քան վստահ եմ խոսում։ Thank you.
Ես չեմ եկել, որ էլի իմ ստից խոսենք կամ հետ քննարկենք։ Ուղղակի քանի որ մտածեցի, որ ամեն ինչ վերջացած է, բերել եմ, որ այստեմ։ Ամեն ինչ իրականում սրանց էլ սկսվել է, ես ուզում եմ, որ հենց սրանով էլ ավարտվի։ Այս իմեջը ես քոնն եմ։ Դու հիշում ես ինչա։ Ես շատ բան եմ հիշում։ Կարևորը դու հիշես, թե այդ ինչը։ Ես քոնն եմ։ Ա, իմն է։ Ավելի ճիշտ իմն էլ չէր, խանութինն էր, խանութից եմ գնել հատուկ քո համար, իմն է եղել միջև քո մոտ հայտնվել է։ Հիմա էլ ա քոնը։ Եկել ես, որ հետ ասես։ Ես սովորական մատանի չի։ Եկել ես այդ մատանու նշանակությունը ես բացատրես։ Եկել ես ասես այն, ինչ ես քեզանից ավելի լավ գիտեմ։ Հա՞։ Չէ, լուրջ դու մտածել ես ու եկել ես ասես, որ ես այդ մատանու նշանակությունը չեմ հասկանում։ Ուղղակի։ Ուղղակի ես հազիվ համարձակություն եմ հավաքել, եկել եմ, որ քեզ ես հետ տամ։ Հա, ճիշտ է, մենք համարձակություն ունեցել ենք բաժանվելու ու այս մատանին հետ տալը կարելի ասել ոչ մի բանը, բայց ես չեմ ուզում, որ այդ երրորդ մարդու, մի խոսքով չէի ուզում ուրիշ ոչ մեկի հետ ուղարկեի, ուզում էի ես բերեի ու անձամբ քեզ փոխանցեի, ուղղակի ես չգիտեմ ինչ պիտի խոսեմ հիմա, չգիտեմ ինչ պիտի ասեմ, իմ համար էլ է դժվար։ Հա, ես տեսել եմ, որ արդեն մատիտ չի։ Ինձ ամեն ինչ ասել ես, բացատրել ես, ինչի համար ես անել։ Ես ամեն ինչ շատ լավ հիշում եմ։ Հիշում եմ ու ափսոսում եմ, որ չգնահատեցիր։ Չհասկացար, թե ինչի ա քո մոտ այդ մատանին։ Ինչի համար այս քեզ հասել։ Քո կարծիքով ես ամեն պատահած աղջկա մատին մատանի կդնեի։ Եթե քեզ եմ տվել, ուրեմն դրանից առաջ շատ լավ հասկացել եմ, ով ես դու իմ համար։ Ուղղակի ափսոսում եմ, որ չհասկացար, ինչի համար այս քեզ հասել։ Ափսոսում եմ, որ ժամանակ անցկացրեցինք իրար հետ, այդքան օրեր ապրեցինք, բայց անիմաստ։ Բայց եթե այդ մատանին ա քեզ խանգարում, որ դու քեզ երջանիկ զգաս, անկախ լինես, ուրեմն պետք է ազատվենք դրանից։ Նան։ Նանե։ Նանե։ Նանեն դուրս եկավ։ Այդ ջուրին մոտեցրու, խնդրում եմ։ Լավ չես։ Չէ, լավ եմ։ Ուղղակի ուզում եմ մի քիչ պարկել, հանգստանալ, մի քիչ կքնեմ, բայց եթե որևէ մեկը գա, դու արթնացրու ինձ, խնդրում եմ, ես մի քիչ հանգստանալ։ Լավ։ Ինչի ես լռում, ինչի ոչ մի բան չես խոսում։ Ձեզ թվում էր, ես լռելու եմ, հա, ու ոչ ոք չի իմանալու։ Ես գիտեմ, որ ձեր անձնական շահերից չի բխում, որ ես գործը բացահայտվի, բայց այս անգամ ես լուրջ եմ մնալու։ Մենք ամեն ինչ անում ենք։
Գլխիս տակ փափուկ բարձ դնելով, որ խաբեք, հա? Չկա այդպիսի բան. Ես գիտեմ, գիտեմ հիմա ինչ ես անելու, մի երկու օր ենք ես ասելու, որ ես լռեմ, գլխիս տակ փափուկ բարձ դնես, չէ? Լսեք, չկա այդպիսի բան, ու մենք զբաղվում ենք այդ գործով, եւ Ալայի, եւ Արմինեի։ Կոծկելով եք զբաղվում։ Ես գիտեմ, որ քո անձնական շահերից չի բխում, որ ես գործը բացահայտվի։ Բայց այս անգամ ես չեմ լռելու։ Ես մտածում եմ, որ դու թափանցիկ ես, որ մաքուր ես, որ մտածում ես, ասում ես, այն ինչ իրոք կա։ Ես ուզում էի, որ գաս, ուզում էի քո հետ խոսեի, որովհետև իմ հետ նենց բաներ են տեղի ունեցել, ու նենց բաներ եմ իմացել, որ կարիք ունեի, որ ինչ-որ մեկ ինձ լսեր։ Բայց դու դրիվ ուրիշ բանի համար ես եկել։ Ուրեմն արա այն, ինչ մտածել ես, ու փակենք ես դեմը։ Ես ուզում էի, որ գաս, բայց ուրիշ ձև, թե քո սկրվես իմ հետ, դեմքիս ասես իրականությունը, ճիշտը ասես, ասես են, թե ինչի համար են շուրջ բոլորը ինձ խաբում։ Բայց շատ ավելի լավ, որ սենց եղավ։ Ես հիմա ավելի շատ եմ վստահ, ու ավելի եմ համոզված, որ ամեն ինչ ճիշտ է գնում։ Ուրեմն արա այն, ինչի համար որ եկել ես, ասա ու փակենք ես թեման։ Չես լսում, ինչ եմ ասում։ Ջան, լսի, համալսարան գնալուց ինձ անպայման ասա, միասին գնանք, դե եթե իհարկե դեմ չես։ Լավ։ Կներես։ Հանգիստ պատասխանի։ Սաշ, եթե շտաբ բան չի եղել, ես քեզ հետո կզանգեմ, հա։ Ուզում էի Մաշի հետ կապված բան խոսայի հետ, բայց որ Ժաննայի հետ էս, լավ, թող մնա հետո։ Չէ, նորմալ է, ասա ինչ է եղել։ Նորմալ է, ամեն ինչ լավ։ Բայց ջղայնացած ես երևում։ Հա, բայց ինչ եմ, լրիվ գժվել այդ աղջիկը, ոչ զանգերիս է պատասխանում, ոչ նորմալ խոսում է։ Ասենք թե ասածս դուրը չի եկել, պիտի տենց անի։ Լսի, որ հանդիպել եք հաստատ, չեք կրվել։ Դավո հարցնել հենց այդա, որ չէ։ Լսի, չգիտեմ, չեմ հասկանում ինչի էր այդպես պահում։ Ի՞նչ է եղել։ Մի լոպեսը կհասկանանք։ Որ իմանաս ինձ էլ ասա, ես էլ իմանամ, էլի։ Կամ ախպորպես խնդրում եմ, մի հատ Ժաննային հարցրա, տեսնեն կարողա գիտի ընկերու հետ ինչա կատարվում։ Լավ, Սաշ, կլինի, չոգևորվես։ Հեսա ես ու Ժաննան 5 րոպեից ձեր տան մոտ կլինենք։ Մի հատ կխոսենք, կհասկանանք։ Իմաստ չունի, այդ խոսակցությունը ոչ մի բան չի լուծելու, որովհետև Մաշը որ մի բան մտցնում է գլուխը, վերջ, ոգևորվում է։ Լսի, ստեղ մենակ դու ես ոգևորվում։ Չեմ ուչում չանես, 5 րոպեից այդտեղ կլինենք։ Ուզում եմ հասկանամ, բայց ինչ էր եղել։ Ճգնաժամային իրավիճակ է եղել, շտապօգնության կարիք կա։ Այդ շտապօգնությունն էլ ես ու դու ենք։ Իրանց ձեռը ինչ ասես կդառնանք։ Դե հա, այդ հաստատ։ Հիմա ինչ գնում ենք։ Հա, գնանք, գնանք տեսնենք ինչ ա եղել։ Մի տարուց ավել Արմինեի գործը դարակիտ մեջ պահել թաքցրել ես ինչի համար, հա? Ես սկզբում մտածում էի, որ իրոք զբաղվում ես դրանով, ասում էիր, որ չճշտված հանգամանքներ կան, ու ես հավատում էի։ Այնքան հարցականներ կային, որ ես չէի հասկանում, որն է ճիշտ, որը սխալ, ու չէի աշխատում քեզ խանգարել, վախենում էի որևէ բան անել, որովհետև կորցնելու բան ունեի։ Այն ժամանակ դեռ Ալան կար։ Իսկ հիմա էլ կորցնելու բան չունեմ։ Ընդհանրապես ոչ մի բան չունեմ կորցնելու։ Իսկ այ դու ունես։ Լռում ես, չէ՞։ Ու ես լռությունը ևս մեկ անգամ ապացուցում ա, որ դու քեզ հարազատ մարդու ես պահում։ Դու հիմա հասկանում ես, որ մեղադրանք ես ներկայացնում։
Իհարկե հասկանում եմ։ Հենց դրա համար էլ եկել եմ։ Ո՞վ է քեզ ինչ ասել։ Մի խառնուվի։ Ու մի փորձի ինչ-որ բան թաքցնես։ Քեզ պարզա չէ, որ որոշակի ինֆորմացիա եմ տիրապետում, դրա համար եմ այստեղ եկել ու սենց խոսում։ Թե քեզ թվում ա օդից ինչ-որ բաներ եմ հորինում։ Լսի, ո՞վ ա քեզ այստեղ ուղարկել, ո՞վ ա քեզ ինչ-որ բան ասել, հա՞։ Չէ, լուրջ։ Դու իմ հարցին պատասխանեցիր, որ ես քո հարցերին պատասխանեմ։ Եթե ուզում ես պատասխանեմ, ապա միայն քեզնից հետո սիրով։ Բայց դրանից առաջ դու պետք է խոստովանես ամեն ինչ։ Դե խոսիր, ինչ ես լռում։ Հա՞։ Թե սովոր չես, որ քեզ են հարցեր տալիս կամ ավելի վատ, որ մեղադրում են քեզ։ Ուզում ես թեթև աստամ գործդ, հա՞։ Ես ուղղակի ուզում եմ, որ դու ինձ լսես։ Չէ, պետք չի, որ ոչ մի բան ասես։ Ես դեմքիս հետ ամեն ինչ շատ լավ տեսնում եմ։ Կարում եմ հասկանամ, ինչ ես մտածում, մոռացել ես։ Գիտես, երևի այս կյանքում միակ լավ բանը մնացել այն, որ մարդիկ տենց էլ չեն սովորել աչքերով խաբել։ Ես չեմ ուզում, որ դու մտածես, որ քո շրջապատում բոլորը քեզ խաբում են։ Հա, ճիշտ է, ես ու դու բաժանվել ենք, բայց ես սեն ինչ անում եմ քո համար եմ անում։ Սա հետ արդեն ավելորդ է։ Կլսես։ Իմաստը։ Նորից եմ ասում, ես չեմ ուզում, որ դու մտածես, որ քո շրջապատում քեզ բոլորը խաբում են, դից անհնար է ապրելը։ Չէ, ես դա չեմ մտածում։ Միշտ չի, որ մարդիկ խաբում են։ Ես օրինակ ես բայն դու անկեղծ ես, մաքսիմալ անկեղծ ես, ասում ես այն ինչ մտածում ես։ Ուզում եմ լսես ինձ։ Կար ժամանակ, որ լսել եմ։ Կար ժամանակ, որ միշտ պատրաստ էի քեզ հասկանայի, ես էլ միշտ ասում էի այն ինչ մտածում էի, որովհետև մտածում էի, որ պետք է իրար հետ անկեղծ լինեինք։ Բայց հիմա ինչ լսեմ։ Ինչ իմաստ ունի, որ լսամ, ինչ ա փոխվելու։ Կար ժամանակ, որ մտածում էի իմն ես, որ անկեղծ ես, լավն ես։ Հիմա էլ իմաստ չունի, որ ինչ-որ բան լսեմ։ Որովհետև դու այդ ամեն ինչը ջնջեցիր ու գնացիր Մոսկվա։ Ես գնացել եմ, որովհետև դու ինձ չես վստահել։ Իսկ ես չեմ ուզում իմ կյանքը կապեմ մարդու հետ, ով ինձ չի վստահում։ Ես քեզ բան եմ ասում, բան եմ պատմում, բայց դու այդ ամեն ինչը կասկածի տակ ես դնում ու ես մտածում եմ, որ հիմա պետք է արդարանամ, պետք է բացատրեմ քեզ ամեն ինչ։ Ինչի՞ ես մենակ քո տեսանկյունից նայում։ Իսկ ես իմ մասին ինչի՞ չես մտածում։ Գիտես, ճիշտ ես ասում, պետք է տենց անես։ Երբ որ մարդ ինչ-որ սխալ բան ա անում, պետք է միանգամից ջնջես քո կյանքից ու վերջ։ Ինչի՞ բարդացնես ամեն ինչ, չէ՞։ Ճիշտ է դա։ Այն ժամանակ մտածում էի, որ պետք է անկեղծ լինես, որովհետև մտածում էի, որ իմն ես, որ կյանք են կապելու իրար հետ։ Ես միշտ մարդկանց չեմ լսում, չէ՞։ Միշտ չեմ թողում, որ ճշմարտությունը ասեն։ Իրանց մասին եմ մտածում, որ հանկարծ բան չիմանամ, որ աչքիցս ընկնեմ, բայց սխալ եմ անում, չէ՞։ Ճիշտ չեմ անում, պետք է թողեմ, որ արտահայտվեն, որ իրանց վնասեն։ Բայց որ սենց լուրջ տրամադրված եկել ես, որ մատանին հետ տաս, մտածում եմ, որ ամեն ինչ ճիշտ ես ասել։ Պաստորեն, դու իրոք ամուսնանում ես։ Ես էլ մտածում էի, որ խաբում ես, որ ուզում ես ինձ ցավացնես, բայց չէ։ Դες ես էլ եմ արդեն սկսել սովորել ճիշտ ու սխալը տարբերել։ Հա, ամուսնանում եմ։ Հեսա քեզ խանգարում։ Մեր քեզ չի խանգարի։
Ես կյանքով ոչ մի բան ստիպողաբար չի լինում, Նանե։ Դու ազատ ես։ Հանգիստ եղի։ Ես կյանքում քո ճանապարհին չեմ կանգնի ու քեզ չեմ խանգարի, որ երջանիկ լինես։ Ես էլ ասում եմ նրա համար, որ հանգիստ լինես։ Չմտածես, որ ինչ-որ բան ա լինելու։ Միրոք ազատ ես, գիտես։ Ես էլ եմ արդեն սկսում հարմարվել այդ մտքի հետ։ Սկսում այդ ամեն ինչը ինձ դուր գալ, ես ազատ շնչել եմ։ Շատ լավ ամեն ինչ։ Ոչինչ չէ, որ չեմ շնորհավորում։ Անուշ, խնդրում եմ ուշադիր ինձ լսիր։ Ես հասկանում եմ հիմա դու ինչ վիճակում ես, հասկանում եմ, որ հիմա քեզ ով էլ ինչ ասի հավատալու ես, բայց հավատա ամեն ինչ այնպես չի, ինչպես դու ես մտածում։ Մենք փորձում ենք ամեն ինչ անել, որ այդ գործը բացահայտվի։ Հավատա, այդ գործը հիմա իմ համար ավելի կարևոր է։ Որովհետև քո անձնական շահերից ա փոխվում, չէ՞։ Անուշ, չէ, հավատա չէ։ Ամեն ինչ չի, որ մենք պիտի բարձրաձայնենք, հա բաներ կա, որ լռում ենք, որովհետև չի կարելի բարձրաձայնել։ Դեռ չճշտված հանգամանքներ կա, ես չեմ կարող քեզ ամեն ինչ ասել, բայց հավատա, ամեն ինչ անում եմ, որ գործը բացահայտվի, հավատա, ինչ ժամանակ ա պետք ուղղակի։ Այնքան ժամանակ, որ բոլոր հետքերը վերացնես, չէ՞, եթե արդեն չես վերացրել։ Ես այդպիսի բան չհասացի։ Տես, ես ընդամենը զգուշացնում եմ քեզ, շանս եմ տալիս, իսկ եթե չէ, լավ լսիր ինչ եմ ասում, կամ անում ես այնպես, որ ես ես գործի արդյունքը տեսնեմ, կամ… Ինձ հետ ուլտիմատումների լեզվով չխոսես։ Բոլորովին, ուղղակի զգուշացնում եմ, ոնց որ ասեցի, շանս եմ տալիս, եթե չէ, ես ավելի բարձր ատյանների կդիմեմ ու կպահանջեմ, որ քո գործը վերահսկվի։